Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր այն հեռուստատիտողներին, ովքեր դարձյալ որոշել են այս երեկոն անցկացնել մեզ հետ։ Բարև ձեզ, բարեկամներ, իհարկե ուրախ ենք ողջունելու մեր բոլոր մշտական ունկնդիրներին, բոլոր այն հեռուստատիտողներին, որոնք ինչպես միշտ այս ժամին մեզ հետ են, և ինչպես միշտ հաղորդման սկզբում ուզում եմ հիշեցնել, որ այսօր մեր ծրագրի հյուրն է լինելու Նորք երիտասարդական թատրոնի գեղարվեստական ղեկավար Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Արտաշես Հովանեսյանը, բայց ոչ պարոն Հովանեսյանը տեղ կզբաղեցնի ստուդիայում, ձեր ուշադրությանը կդերկացնենք մի շարք տեսանյութեր։ Այժմ կփորձենք պատասխանել մեր ծրագրում հնչած առաջին հեռախոսազանգին։ Ալո, բարև ձեզ։ Ալո, ալո։ Այո, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Ղոշյան։ Բարև ձեզ։ Ամիրյան 12 շենքից Գագիկն է ձեզ անհանգստացնում։ Այո, Գագիկ, իսկ ինչի՞ Լիլիթին չեք բարևում։ Բոլորին եմ բարևում։ Բոլորին, շնորհակալություն։ Շնորհակալում եմ ձեր ամենաթրգիչ ռեստորանգերությանը։ Շնորհակալություն աշխատողներին։ Շուտով մեր կողքը գիտեք, չէ՞, մի եկեղեցի ենք կառուցելու նույն անունով։ Այո, շատ լավ գրի։ Ասեք Գագիկ, ինչ հարց է։ Պարոն Ղոշյան, այսպես մի հարց կա, մեր Բաքում Ջերուսման մի հատ կատելնի կա։ Այո։ Այդ կատելնին ուրեմն Ջերուսումա տալի ազգային պատկերասրահին։ Այո։ Ուրեմն փոքր դահլիճին Հայ ֆիլհարմոնիայի։ Այո։ Ամիրյան 12 շենքին, 10 շենքին և 8 շենքին։ Այո։ Եվ այս տարել միացրել են ուրեմն արտաքին գործերի մինիստրությունը։ Ա, բավականին, ինչպես ասում են, կարևոր, ինչպես դուք ասացիք, կատելնի է։ Այո։ Եվ ինչ այդ կատելն ու կրիշում արդեն անտառա։ Անտառ։ Անտառ, այո, այնքան ծառաբուս է։ Պարզ։ Որ այդ բոլոր ջուրը արքելանոց է։ Ահա։ Եղավ Ամիրյան 12։ Այո, Բաքում։ Բաքում։ Լավ, Գագիկ, չեք առարկում, եթե մենք վաղը նկարանով խումբ ուղարկենք եւ տեսնենք, թե ինչ արքելանոց է այնտեղ աճում։ Այդտեղ որ դուք այդ նկարանեք, կլինի հազվագույն նկար, միշտ կարելի է ցույց տալ, որ այդ ցեմենտի վրա այդքան ծառ է աճել։ Պարզ է, եւ կարելի է ուղարկել Գինեսի ռեկորդների գրքին։ Այո, այո։ Շատ լավ, վաղը սպասեք մեր նկարանով խմբին։ Ես անպայման զգուշացնեմ աշխատողին, հա, որ մենք Եղավ ժամը 11-ի սահմաններում մեր խումբը կհյուրընկալվի ձեր անտառում։ Շնորհակալություն։ Ցտեսություն, ցտեսություն։ Ոստում ես։ Պարզվում է, որ բետոնի վրա էլ անտառաճում։ Զգուշ մնան, մեր թղթակիցները միգուցե այնտեղ գազաններ էլ կան։ Ահա, արգելանոց է երևի։ Այժմ դիտենք մեր առաջին տեսանյութը։ Համահայկական խաղերի նախապատրաստական աշխատանքների մասին է պատմում այդ առաջին տեսանյութը։ Առաջին համահայկական խաղերին հաշված օրեր են մնացել։ Այդ առիթով այսօր համահայկական խաղերի կազմ կոմիտեի հերթական նիստ ներհավիրվել, որը վարում էր կազմ կոմիտեի նախագահ, տարածքային կառավարման նախարար Խոսրով Հարությունյանը։ Հանձնաժողովի անդամները զեկուցումների եւ քննարկումների ընթացքում ընդհանուր հայտարարի բերեցին կատարված աշխատանքները եւ հետագա անելիքները։ Նիստի ընթացքում նշվեց, որ արտասահմանից սպասող մարզագույքի մի մասը, նաեւ 300 դրոշներ դեռևս չեն հասել Հայաստան, որքան էլ որ դանդաղելու ժամանակ այլևս չի մնացել։ Իդեպ, որպես բացառություն, արտերկրից ներմուծվող ողջ մարզագույքից մաքսավճար չի կանցվելու։ Թեև մարզադաշտերում դեռևս շարունակվում են շինարական աշխատանքները եւ քիչ չեն անելիքները, այնուհանդերձ հանձնաժողովի անդամների հավաստով մինչեւ օգոստոսի 28-ը մարզադաշտերը կլինեն լավ մարզավիճակում եւ հավուր պատշաճի կընդունեն խաղերի մասնակիցներին եւ հյուրերին։ Սահմանված 7 մարզաձևերի մրցումներ կանցկացվեն 11 մրցասպարեզներում։ Պայմանագրերը կընկնվեն նաեւ տոմսերի եւ հրավիրատոմսերի տպման եւ իրացման համար։ Եվ չնայած արդեն տպվել էին տոմսերի նախնական նմուշները, սակայն քննարկումների արդյունքում պարզվեց, որ դրանք վերջնական տեսքում չեն։ Առաջին համահայկական խաղերը պետք է լուսաբանեն 100 լրագրողներ, որոնցից 80-ն արդեն հավատարմագրվել են։ Հայաստան են ժամանել նաև լրագրողներ Ֆրանսիայից, Ռուսաստանից, Իրանի Իսլամական Հանրապետությունից եւ այլ երկրներից։ Ավելացնենք, որ համահայկական խաղերի անցկացման հետ կապված կազմ կոմիտեի ամփոփիչ նիստը տեղի կունենա օգոստոսի 24-ին, ուր կտրվեր վերջնական տեղեկություններ։ Այո, համահայկական խաղերը ինչպես բազմիցս նշել ենք արդեն սարերի ետևում չեն եւ կարծում եմ, որ այն իրոք կանցնի հետաքրքիր մրցակցությունում։ Մենք սպասում ենք մեծաթիվ հյուրեր Սփյուռքից, իսկ Հայաստանի Հանրապետության մարզիկներն էլ կարծում եմ կմնան ինչպես միշտ հաղթողի գլխավոր հավակնորդները։ Զանգ կա եթերում։ Ընդհատվել է կապը, շարունակենք։ Շարունակենք ծրագիրը։ Այսօր ԹԿՅ-ն կենտրոնում կայացավ Հաշմանդամ երեխաների հիմնահարցերը Հայաստանում ծրագրի երրորդ քննարկումը։ Դիտենք այդ մասին պատմող Ժապավենը։ Հաշմանդամ երեխաների հիմնահարցերը Հայաստանում ծրագիրը պետք է անհատական մոտեցում ցուցաբերի հատուկ խնամքի կարիք ունեցող երեխաներին։
Ինչպես ասաց Աստղիկ միության նախագահ Լևոն Ներսիսյանը, հաշմանդամ երեխաների հիմնահարցերը Հայաստանում ծրագիրը նախ ուսումնասիրի հաշմանդամության ծագումնաբանությունը, այնուհետև լիարժեք տեղեկատվություն կունենա այն պատճառների մասին, որոնք երեխային բերում են հաշմանդամության։ Այս ծրագրի իրականացման համար ստեղծվել է հատուկ հանձնաժողով, որի կազմում ընդգրկված են հոգեբաններ, սոցիոլոգներ, մանկավարժներ, ազգագրագետներ։ Այսօր առաջին անգամ ծրագրի քննարկմանն էին մասնակցում նաև համաշխարհային բանկի ներկայացուցիչները։ Ըստ այս ծրագրի մշակման հանձնաժողովի անդամների, սեպտեմբերին կայանալի գիտաժողովին արդեն կմասնակցեն կառավարության ստորաբաժանումներ, միջազգային կազմակերպություններ, որոնք զբաղվում են հաշմանդամ երեխաների հիմնահարցերով։ Եթերում զանգ կա, այո։ Հալո, բարև ձեզ։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, ում հետ ենք մենք զրուցում։ Մարիամ Պետրոսյանն է ձեզ անհանգստացնում։ Այո, Տիկին Պետրոսյան։ Այո։ Լսում ենք, ինչ հարց է։ Նախ ես ուզում եմ ողջունել ձեզ, դուք շատ մասնասիրական գործ եք կատարում։ Այո։ Աստվածահաճույք գործ։ Շնորհակալություն։ Իմ հարցը ուղղված է սոցապնախարարին։ Սոցապնախարարին։ Այո։ Պարոն Մարտիրոսյանին։ Այո, այո։ Վերջերս նա մեր ծրագրի հյուրն էր։ Ես չկարողացա միանալ ուղղակի։ Ափսոս, ափսոս Մարիամ։ Դե լավ ասեք, ես կարծում եմ, որ պարոն Մարտիրոսյանին, եթե այդքան շատ կարևոր հարց է, մենք նույնպես կհայտնենք, եթե նա չի դիտում իհարկե մեր ծրագիրը, բայց որպես կանոն պարոն Մարտիրոսյանը ասաց, որ կաշխատի բոլոր ծրագրերը դիտել, քանի որ ծրագրի օգնությամբ ինքը տեղակերվում նաև այն պրոբլեմներին, խնդիրներին, ինչը կա այդ ոլորտի հետ կապված։ Խնդրեմ Մարիամ ձեր հարցը։ Նախշաց շնորհակալություն, ես ձեզ և պարոն Մարտիրոսյանին, ուրեմն ամուսինս մահացել է, իսկ ես գտնվում եմ երեխայի խնամքի համար տրվող արձակուրդում։ Այո։ Ունեմ երկու երեխա, մեկը 3 տարեկան, մյուսը 2։ Այո։ Ուրեմն ես առանց գրանցման բնակվելուց եմ եղել ամուսնուս բնակարանում։ Այո։ Իսկ ամուսնուս մահից հետո բնակարանը վաճառել են հարազատները։ Այո։ Եվ ես ու փոքրիկներս ուրիշ բաների հետ։ Ինչպես։ Նպաստից զրկվել եք։ Նպաստից ենք զրկվել նաև։ Այո։ Շատ տխուր փաստ արձանագրեցիք։ Խնդրում ենք օգնել, եթե հնարավոր է։ Լավ, ես գիտեք, Մարիամ, հասկացած ես, վաղը ես փորձեմ կապվել պարոն Մարտիրոսյանի հետ, տեսնենք ինչ հնարավորություն կա ձեզ օգտակար լինելու, որտեղ իրոք շատ ծանր կապության մեջ եք հայտնվել։ Ես միայն կարող եմ ձեզ համբերություն մաղթել, պինդ մնացեք, առողջ եղեք, երեխաներին հաջողություն, իսկ վաղը փորձենք ինչ-որ հարցով ձեզ օգտակար լինել։ Պայմանավորվեցինք։ Հալո։ Շատ շնորհակալություն, ես ձեզ լսում եմ։ Եղավ, մի ուզվեք, ամեն ինչ լավ կլինի, վաղը կփորձենք ինչ-որ հարցով ձեզ օգտակար լինել։ Այժմ ներկայացնենք մեր հյուրին և նախ և առաջ դիտենք նրան առնչվող տեսանյութը։ Նորք, այս անվանումն է կրում 1987 թվականին ստեղծված Նոր Համայնքի երիտասարդական թատրոնը, որը ստեղծման օրվանից առ այսօր ղեկավարում է Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր Արտաշես Հովանիսյանը։ Մարդ, որը արվեստի այս օրանի համար կարելի ասել ոչինչ չի խնայում ու նշանաբան է դարձրել հետևյալ խոսքերը. «Ուր գնում ես, լավ հետ գտող»։ Այս թատրոնի առաջին ներկայացումը եղել է Վահա Գնդավցյանի «Բայց ծնվեցինք» ստեղծագործության բեմականացումը, որը պետք է ասել, որ չափազանց համահնչուն էր իր ժամանակին և կյանքի ու նպատակի մի յուրօրինակ ներկայացում էր։ Հետագայում բեմադրվեցին Մուշեղ Իշխանի «Կիլիկյո արքան», Հակոբ Պարոնյանի «Շողոքորտն» ու էլի բազմաթիվ ներկայացումներ, որոնք հանդիսատեսի կողմից արժանացել են բազմաթիվ ծափողությունների։ Նոր թատրոնի հյուրախաղերով հանդես է եկել ոչ միայն Հանրապետության մարզերում, այլև Արցախում, Սոչիում, մասնակցել է նաև Յուրմալայում կայացած թատերական փառատոնին։ Նոր թատրոնի ստեղծման, կայացման և պահպանման անշուշտ իր մեծ աջակցությունն է ունեցել նաև Նոր Համայնքի ներկայիս թաղապետ Մկրտիչ Մինասյանը։ Կարելի է ասել, որ թատրոնի տարեգրության մեջ 1990 թվականը մեծ փոփոխություններ մտցրեց։ Ժամանակը ստիպեց թատրոնի առաջնային դարձնել ոչ թե կլասիկ դրամատուրգիան, այլ տեխնիկային թատրոնը, ասել է, թե շեշտը դրվեց մատաղ սերնդի հոգևոր դաստիարակության վրա։ Թատրոնը դարձավ տեխնիկ թատրոն, ոչ որի մեջ դերասանը հանդես է գալիս տեխնիկի հետ միաժամանակ, վերածվելով տեխնիկ դերասան ամբողջության։ Մեր նկարահանման պահին թատրոնում ընթանում էին Խնկո Ապորի մկների ժողովը ստեղծագործության «Սովե Մկստան» խորագիրը կրող բեմականացումը, որի հեղինակը դերասան Արմեն Սանթրոսյանն է։ Տեղեկացնենք նաև, որ այս բեմականացումը հանդիսատեսի դատին կհանձնվի շատ մոտ ապագայում, սեպտեմբեր ամսին, որին անշուշտ անհամբերությամբ են սպասում հատկապես պատանի հանդիսատեսները։ <Sess->
Ուզում եմ ձեզ ներկայացնել մեր ծրագրի հյուրին, Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Արտաշես Հովանեսյանին, պարոն Հովանեսյան, բարով եկեք։ Նորք երիտասարդական թատրոնը 12 տարվա պատմություն ունի, բայց ես ուզում եմ նախ ձեզ հարցնել, թե ինչպես եղավ, որ ինքներդ դարձաք թատրոնի աշխարհի մարդ, եկաք այդ բնագավառ ու մնացիք, որքան հասկացա արդեն ամբողջ կյանքի ծիրով։ Նախ ուզում եմ շնորհել այս հերոստան գերությանը եւ օր ծրագրին, որը առաջին իսկ օրից հետևել եմ ոչ այսօր, այսօրն եմ հետևում։ Կարծես սա լույսի շող է այս պայմաններում, այս սոցիալական պայմաններում, ծանր դժվարին հաղթահարելի, բայց խավարի ոչ թակավորության մեջ։ Այսպես։ Շնորհակալություն։ Հիմա ինչպես եղավ։ Դպրոց սիրահարված եմ եղել բեմին, թատրոնին, ինքնագործունեության դպրոցից։ Հետո տեղափոխվեցի Սունդուկյանի թատրոն, ռեժիսորի օգնական, Վարդան Եգիդիչի, Վարդան Աջեմյանի օգնականն էի, հետո ինստիտուտ, հետո դիպլոմային աշխատանքով Իջևան, 5 տարի աշխատեցի Իջևանում, երևի դարա ոսկե դարը, ոնց որ ասում էին, փառատոներ, ոսկե մեդալներ եւ այլն, որից հետո Լեննականի Մռավյանի անվան թատրոն, այն ժամանակ Լեննականի, այսօր Գյումրի Վարդան Աջեմյանի թատրոն, բեմադրեցի Գևորգ Սարգսյանի կարոտը, մեծ հաջողություն ունեցավ, Հրաչ Աղափլանյանը հրավիրեց իր թատրոն, դրամատիկ թատրոն, որտեղ աշխատեցի 17 տարի, ուր ունեցա 10-ից ավելի բեմադրություններ, որոնցից հիշարժան է Մթին պատմությունը Պիտեր Շաֆերի, Ամազոններ Աննա Պետրոսյանի, Ժան Անուի Տորեադորների վալսը և վերջապես իմ ամենասիրելի ներկայացումը Հրանտ Մաթևոսյանի Մեծ աշխարհի մեր անկյունը, որտեղ Վիոլետա Գևորգյանը, Հրանտ Մաթևոսյանը, ես եւ Ժասմին Ամասիրյանը ստացանք Հայաստանի Պետական Մրցանակի դափնեկիրի պատվավոր կոչում։ Այս ընթացքում ես ստեղծագործեցի նաեւ հերոսատեսությամբ, հերոսատեսություն բեմադրություններ արեցի, Արցակուրթախաղ, Գևորգ Գևորգյանի Դաշտադեմը, Հացի խնդիրը, մի շարք բեմադրություններ, որոնք լավ կարծիքներ ստացանք թե հանդիսատեսի կողմից և թե քննադատների կողմից։ Ռադիոթատրոնում շատ մի 20-30-ի չափ բեմադրություններ, հետո ծնվեց մի նոր գաղափար, մի նոր միտք Միխայել Գարբաչովի կողմից, ստեղծվեցին ինքնաֆինանսավորող թատրոններ։ Դա կարծես կործանումն էր թատրոնների, այդպես մայր թատրոնը իմ կարծիքով դրանից կործանվեց, սկսեցին անջատվել, Սոսը իր թատրոնը, Ֆրոնս Մհեր Մկրտչյանի իր թատրոնը, չէ՞, Արմեն Խոստիկյանի իր թատրոնը, ծավալեցին ամենամարտ իր թատրոնը եւ անսամբլային թատրոնը, որ կար մեծ անսամբլը մեր մայր թատրոնի, աղջատվեց։ Դե եթե մայր թատրոնը պետք է աղջատվեր, ես էլ ճանապարհ եմ անցալիս ինքնուրույն աշխատանքի, Նորքի բարձունքում, Նորքի հրաշալի տարածքում ստեղծեցի 1987 թվականին առաջին ինքնաֆինանսավորող թատրոնը, Նորքի երիտասարդական թատրոնը, ուր աշխատում եմ առ այսօր։ Գիրեք կներեք, որ ընդհատում եմ, ինձ հուշում են, որ արդեն առաջին զանգ է նախ վերցեք ականջակալը։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո։ Բարի երեկո ձեզ, պարոն Ղուշյան։ Բարև ձեզ։ Բարի երեկո Լիլիթ։ Եվ շատ սիրելի պարոն Հովանեսյան։ Ձեզ զանգահարում է ձեր դերասանուհիներից Հասմիկ Ասլանյան։ Այո, Հասմիկ։ Այո, այնքան հաճելի է, երբ սիրած հերոսալիքով երևում են սիրելի դեմքեր։ Օ՜։ Պարոն Հովանեսյան, ես ուզում եմ ասել, երբ մենք ներկայացումներ ենք խաղում դպրոցներում, մանկապարտեզներում, Մանուկ եւ դպրոցահասակ հանդիսատեսի հետ զրուցելիս դուք միշտ խորհուրդ եք տալիս նրանց լինել պարկեշտ, ազնիվ եւ բարի։ Եվ դա լոկ պրոպագանդա չէ, այլ դա ձերեյությունն է, որովհետեւ հիմա շատ քիչ են այնպիսի ղեկավարները, որոնք իրենց դերասանի տխրությամբ տխրեն եւ ուրախությամբ ու հաջողություններով ուրախանան։ Եվ ես համոզված եմ, որ մեծատաղան Շիրազը գրելով Մարգարիտն ու Փրփուրը նկատի ունեցել արվեստագետի հենց ձեր տեսակը։ Եվ քանի որ ես գիտեմ, որ շուտով նրանում է ձեր ծննդյան 60-ամյակը, ես ուզում եմ օգտվել այս հնարավորությունից եւ մաղթել ձեզ առողջություն, երկար կյանք եւ համոզված եմ, որ ձեր ծով հոգու, ծով տաղանդի խորքում թաքնված մարգարիտների փայլը դեռ շատ, շատ երկար կշլացնի հայ հանդիսատեսի։
Շնորհակալություն Հասմիկ, շատ ջերմ խոսքեր ձեր ուսուցչին վարպետին։ Ես կարծում եմ, որ 60-ամյակի օրը մեզ էլ կհրավիրեք։ Այո, անշուշտ։ Անպայման։ Դե լավ, հիմա մենք շարունակենք մեր ծրագիրը։ Շնորհակալություն բարեմաղթանքների համար։ Ահա, շնորհակալ։ Պարոն Հովանեսյան, իսկ նոր գերիտասարդական թատրոնի ստեղծումը հենց կապված էր այդ աղճատման հետ, որ դուք քիչ առաջ նշեցիք, թե գաղափարը կար։ Չէ, ավելի շատ գաղափարը կար, եւ գաղափարը իր կուլմինացիային հասավ, երբ մենք բեմադրեցինք Վահա Գնդավությանի «Բայց ծնվեցինք» գործի հիման վրա արած բեմականացումը, որը համակնեց Սունգայիթի Եղեռնին, եթե չլներ «Բայց ծնվեցինք», կներ երկրորդ խորագիրը 1915-1988, շատ խոր ընդունվեց, շատ, եթե կարելի ասել, այսպես դառը ընդունվեց հանդիսատեսի կողմից։ Մենք փառատոնի գնացինք Ղափան, այնտեղ առաջին մրցանակը շահեցինք, որից հետո իջանք Մեղրի։ Մեղրում ներկայացումից հետո առաջացավ մի հսկայական բունտ, մի ֆիդայի բարձրացավ բեմ, խլեց միկրոֆոնը մեր ձեռքից և հարցակվեց այն ժամանակվա առաջի քարտուարի հիմնադիրող կրնեք, մոռացել եմ ազգանունը, և ասեց բարի սամարակներեք, ինչ եք էշիական ջին քնել, չեք տեսնում ինչի անում թատրոնը։ Եվ մեր աչքի առաջ մենք տեսանք, թե ինչպես ամբողջ այդ շրջանի ադրբեջանցի բնակիչներին, այսպես մեքենաները, սամասվալ մեքենաներով, ինքնաթափ մեքենաներով քշեցին այդտեղից։ Մինչև Ղափան վեր ճանապարհեցին, մինչև արդեն մենք հասանք Երևան, արդեն ճանապարհներին այդ 88 թիվներ, այրվող դողեր, ճանապարհները փակված, եկանք հասանք Երևան, արդեն փակված էր ամեն ինչ։ Այսինքն ուզում ասեմ, որ թատրոնը իր ուժով, իր հսկայական ուժով կարողացավ իր ասելիքը ասել, շարժեց մարդկանց շարժմանը։ Պարզ է, իրեք զանգ կա, մի բզանք, փորձենք այս զանգին պատասխանել։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ամենափրկիչ Համլետ Ղուշյան։ Շնորհակալություն։ Եվ ձեր գեղատեսիլ գործընկերուհի Լիլիթի հետ։ Բարև ձեզ։ Մեր ջերմագին բարևները, խոսում է ձեզ հետ պրոֆեսոր Քոչարյանը։ Շատ հաճելի է, պարոն Քոչարյան։ Դուք իրոք մեծ գործ եք անում։ Շնորհակալություն։ Եվ թերևս դուք եք, որոնց իրոք հավատում են մեր ժողովուրդը։ Շնորհակալություն։ Դա մեծ բան է այս օրերին, և Արտաշեսը ճիշտ ասաց, որ և ես կարծում եմ, եթե դուք ընտրվեիք մեր պարլամենտ, անպայման կանցնեիք։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, ես հայտարարել եմ և նորից եմ ասում, երբեք այդպիսի ցանկություն չի եղել և չի լինելու։ Այո, այո, բայց ես փաստագրում եմ դա ուղղակի։ Իսկ ինչ վերաբերում հաջորդ ընտրություններին կմտածեմ, բայց մեկա չի լինելու։ Իսկ ինչ վերաբերում է իմ շատ լավ ընկեր, շատ հարգալի բարեկամ Արտաշես Հովանեսյանին, ես պիտի ասեմ, որ ես սպարտանում եմ այսպիսի գործընկեր ունենալու համար։ Մենք շատ վաղուց իրար գիտենք, ես գնացել եմ այլ մասնագիտությամբ, այսինքն կրթության մասնագիտությամբ, թատերական կրթության մասնագիտությամբ եմ խորացել, Արտաշեսը խորացել է այլ մասնագիտությամբ, բայց մենք իրար հետ հանդիպել ենք շատ հաճախ, մեր ուղիները իրար հետ հանդիպել են, և ես ձեզ պիտի ասեմ, որ ես նրան շատ վաղուց եմ հիշում, երբ որ նա դեռ Ղափլանյանի մոտ էր, և մեր ինստիտուտում է դասավանդում, և շատ լավ ուսանողներ են նրան մոտ ավարտել։ Արտաշես, ես քեզ ողջունում եմ, և ուրախ եմ, որ հիմա էլ շրջապատված ես երիտասարդների այսպիսի գեղեցիկ շտոնաշատ մի անսամբլով, և դասավանդում ես այո մեր մոտ մանկավարժական ինստիտուտում։ Ես քեզ ողջունում եմ, Արտաշես, և ցանկանում եմ իրոք, որպես քո ընկերը, քո բարեկամը, լավ երջանիկ ապագա։ Այն տարիները, որ կան քեզ մոտ, թող այնպիսի տարիներ լինեն, որ մնան մեր բոլորի հիշողության մեջ։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հիմա հասկանալի է, թե ինչու պարոն Հովանեսյանը միշտ մնում է երիտասարդ, որտեղ շրջապատված է, ինչպես դուք ասեցիք, երիտասարդներով, և երիտասարդների հետ աշխատելուց իհարկե մասին է իրեն։ Այդպես է։ Այո, հիմա էլ նա, լսենք պարոն Քոչարյանին, այո պարոն Քոչարյան, հիմա էլ նա կուրսի ղեկավար է, այո, շատ հետաքրքիր աշխատանքներ է անում իրեն կուրսում, ես ամբյունի վարիչն եմ, և մենք միասին համատեղ աշխատում ենք իրար հետ, այո, բայց դա այն չէ, որ միայն այն չէ, որ նա արժանի է, նա արժանի ավելի բարձր կոչման, և ես կարծում եմ, որ մենք ժամանակին կհասնենք այս բանի, որ նա իրոք
չի կարող ուղղակի ասիստենտ լինել կամ թեկուզ դասախոս, այլ նա արդեն վաղոց ավելի բարձր կոչման է արժանի։ Եղավ, շնորհակալություն պարոն Քոչարյան, ջերմ խոսքերի համար, բարեմաղթանքների համար, իսկ մենք շարունակենք մեր հարցերը տալ պարոն Հովանեսյանին։ Այո, իհարկե։ Ես հասկացա, որ իրոք մեծաթիվ ընկերներ ունեք, բայց այսպիսի մի հարց։ Դուք իհարկե նոր մարդ չեք թատրոնում, բավականին երկար տարիներ։ Ցավոք այսօր թատերական աշխարհի վիճակը մեղմ ասած այնքան էլ բարվոք չէ։ Դուք ինչ կասեիք այդ մասին։ Ես բախտավորներից մեկն եմ եղել, որ աշխատել եմ 59 թվից մինչև 66 Սունդուկյանի թատրոնում, այն տարիներին, երբ գիշերը ժամ 5-ին, 6-ին գալիս էին մարդիկ տոմսի համար հերթ էին կանգնում։ Այնտեղ մի Վարսիկ կար, Օրի Բունացյանի կինն էր, որը աշխատում էր դրամարկղում, անդադ բողոքում էր, թե ինչ է կատարում տոմսերի հերթից։ Այո։ Նայում էին Փափազյանի Օթելոն, նայում էին Արբեինը, նայում էին Հրաչյան Հերսիսյանին, Ավետ Ավետիսյանին, Օլգա Գուրազյանին։ Այս պլեյադայի հետ աշխատել եմ ես, այս դերասանների հետ շփվել եմ, որը տվել է իր հսկայական արդյունքը այսօրվա իմ ստեղծագործության համար։ Հետո աշնանաբար սկսեց ավտոբուսներով հանդիսատես բերել։ Դա էլ եմ ընդունում, որովհետև մայթատրոնին հարկավոր է շփել։ Հետո եկան լիազորներ, տոմս տարածող լիազորներ, աշնանաբար տարին տարի, այսպես եկավ հասավ այնտեղ, որ հանդիսատեսը քիչ է գալիս։ Հանդիսատեսը աշնանաբար կորավ հանդիսատեսը։ Երևի թե հուսով եմ, որ սառույցը կհալվի, պետական իշխանավորները դեմքով կնայեն մշակույթին, պետական հովանավորության տակ կվերցնեն մշակույթը և այդ ժամանակ նորից կվերականգնվի այն տրադիցիաները, այն ներկայացումները, որ եղել են ու պետք է լինեն։ Ես չեմ մտածում, որ գործանում է, թատրոնները գործում են, բավականին թատրոններ կան, որ գործում են։ Հիմա ես չթվարկեմ, որովհետև ժամանակը կարճ է, բայց դրանով հանդերձ նորից եմ կրկնում, անհրաժեշտություն կա, որ մի քիչ պետական այրերը ավելի խիստ մոտենան թատրոնին և ֆինանսավորեն։ Զանգ կա, եկեք զանգին պատասխանենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում հետ ենք մենք զրուցում։ Համլետ ջան, Վերան է խոսում։ Վերան։ Այո։ Որ Վերան ներեցուցում։ Հակոբյան։ Ահա, Վերա Հակոբյանը, մեր շատ սիրելի Վերա Հակոբյանը, հայկական Հայաստանի ազգային ռադիոյից։ Այո։ Այն Վերա Հակոբյանը, որի ձայնը ես իհարկե հարմար եմ զգում, որ անմիջապես չճանաչեցի։ Հեռախոսից է երևի, Համլետ ջան։ Ես հեռախոսները գիտեք, չէ՞, Տիկին Հակոբյան, բոլորիս ջան։ Այո։ Երեկո։ Շատ հաճելի հաղորդում է։ Շնորհակալություն։ Մեծ բավականություն եմ ստանում և պիտի ասեմ Լիլիթից և քեզնից շատ շնորհակալ ենք, որ դու շատ արժանավոր մարդկանց կարողանում ես հրավիրել ստուդիա։ Եվ նրանք համաձայնում են, այնպես է հրավիրում, ուրեմն որ նրանք չեն կարողանում քեզ մերժել։ Դժվար է ինձ մերժելը, գիտեք, չէ՞։ Այո, եւ այդ մեծ բավականությունը պատճառում ես դու քո հայ ժողովրդին։ Հայ ժողովուրդը պիտի որ շատ շնորհակալ լինի քեզնից։ Շնորհակալություն Տիկին Վերա։ Համլե ջան, կներես, ես պիտի դիմեմ արդեն մեր շատ սիրելի Արտաշես Հովանեսյանին։ Այո։ Սիրելի Հովանեսյան, թե պիտի ասեմ պարոն Հովանեսյան։ Սիրելի Հովանեսյան։ Սիրելի Արտաշես, պարզապես։ Արտաշես ջան։ Այո, այդպես։ Ուրեմն լսեցի շատ թատրոններում աշխատելու մասին, Գյումրի թատրոնի մասին, դրամատիկ թատրոնի ներկայացումները շատ լավ հիշում եմ, եւ որի համար մեր ազգը դարձյալ երախտապարտ է ձեզ, բայց ինձ համար ինձ ամենահուզող ներկայացումը եղել է Կիլիկյո արքան Մուշե Իշխանի։ Երևի դուք մի փոքր ինձ ճանաչելով պիտի իմանաք, թե ինչու է այդ ներկայացումը հենց ինձ հուզել։ Դուք մեծ հայ եք, հերոս հայ եք, որ կարողացաք այդ տարիներին Մուշե Իշխանի ստեղծագործությունը բեմադրել։ Այն ժամանակ, երբ որ շատ ազնիվ հայեր անգամ վախենում էին Մուշե Իշխանի անունը տալ, դուք բեմադրեցիք նրա Կիլիկյո արքան։ Եվ դուք չեք պատկերացնի, թե այդ Կիլիկյո արքան նայելուց հետո ինչ ուզմունքի մեջ է եղել մեր ազգի մեծ մասը։ Շնորհակալություն ձեզ, կանաչ ճանապարհ, երկրորդ 60-ամյակը կնշեն ձեր, ես հավատացած եմ դրանով։ Տիկին Հակոբյան, շնորհակալություն ջերմ խոսքերի համար, իրոք այդ ժամանակ Մուշե Իշխան բեմադրելը դա հավասարազոր էր հերոսության
Եվ պատահական չէ, որ մեր ծրագրի հյուրը նաև Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի տափնեկիր է։ Այսինքն ղեկավարները այն տարիների նույնպես, ինչպես ասում են իրենց, բարեմաղթանքներն են հայտնել այդ կապակցության, թե չէ սովորաբար Մուշեղ Իշխան դիմադրելուց հետո ուղարկում էին գնացքով հեռու տարածություն, Սիբիրյան Սիբիրի խորքերը, ինչպես ասում են արևոտ Մագադան եւ իհարկե, շնորհակալություն Տիկին Հակոբյան, ձեր բարեմաղթանքներով։ Շնորհակալ եմ, որ դուք ընդունեցիք իմ հեռախոսային զանգը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն եւ կանաչ ճանապարհին։ Շնորհակալություն։ Գիտեք ինչ, ես հիմա առաջարկում եմ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողներին 20-ամյա, գրեթե 20-ամյա վաղեմություն ունեցող մի ժապավեն Գևորգ Գևորգյանի Դաշտանդեմ պիեսի «Ձեր բեմադրությունը» հեռուստատեսային հատված այդ բեմադրությունից, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Խնդրեմ, խնդրեմ տեսանյութը։ Սովելի, կանչես, Սիմիկյանի բանում եմ ասելու։ Կարիքչկա, կարիքչկա Գուրգեն, հին տարմանը քամուն չեն տա, անցածն անցել է։ Սավել, Սավել, Սավել! Սպասե, Սպասե, ինչ է եղել, ինչ է Սավելին դուրս կանչում? Դուրս եմ Սավելին մի բան ասել։ Կարիք չկա, Սավել, կարիք չկա, ես նրան ոչ մի բան չեմ ասել։ Ինձ ոչ ինչ է խետ չէ ասել, ես ամեն ինչ գիտեմ, Սավել ձորը ինչ գիտեմ, մարդիկ կարող են ավելացնել կամ պակասեցնել։ Ես ուզում եմ ճշմարտություն ասել։ Ես գիտեմ ճշմարտություն։ Դե որ գիտես ճշմարտություն ուրեմը, խնդրում եմ մի բաժի մեղքից հանեք, ժամանակի մեղքը, ժամանակի։ Մարդը պատասխանատու է հենց իր ժամանակի համար։ Անպատասխանատու են ժամանակին միայն կենդանիները և խելագարները։ Այցը տարվա որ եղանակին էլ ծառը կրծի, կանաչ թե ծաղկած պատասխանատու չէ, որովհետև այցը։ Իսկ մարդը, մարդը պետք է պատասխան տա, թե ինչու ծաղկած ծառը կտրեցի։ Պատասխան տա ոչ միայն օրենքին, այլ ինքն իր խղճին, որովհետև օրենքի պատժամիջոցներից մարդը շատ դեպքերում կարողացել է խուսափել, իսկ խղճի դատաստանից երբեք։ Ում ուզում եք հիշել աշխարհի ամենամեծ մարդուց մինչև ամենաշարքային, եթե խղճի դեմ անցանք եմ ուրձել, պատաշել, անպայման պատաշել։ Դուք մարդ, մեծ մարդ, կարող եք ինձ ներել, կարող եք ներել։ Չեմ կարող։ Եվ հետո ինչու, ինչու պետք է ներեմ։ Հաճելի հուշեր երևի արթնացրեց։ Այո, իհարկե։ Սիրելի հանդիսատես, ես օգտվելով առիթից կարող եմ ասել, որ ամսի 22-ին կիրակի ժամը 3-ին, եթե ցանկանաք, կարող եք ամբողջությամբ դիտել այս ներկայացումը։ Լավ, անվճար գովազդ ավարտեցինք հիմա։ Պարոն Հովանեսյան, իսկ ձեր բեմադրած ո՞ր ներկայացումն եք համարում ամենահաջողվածը։ Ամենահաջողվածը դեռ չարածն է, ինչպես ասում են, բայց ես այդպես չեմ ասում, այդպես մտածում եմ, ուղղակի։ Ամենահաջողվածը կարծում եմ, որ Հրանտ Մաթեոսյանի «Մեծ աշխարհի մերանկյունն» է, որը խաղացինք 500 անգամ, դրա ազդագիրը կա 500 անգամ, մի քիչ շատ են խաղացել իմ ներկայացումները, մթին պատմությունը խաղացին 300 անգամ, տոնվել է այդ բոլոր հոբելյանները, և կարևորը, որ պետական
հովանավորության, պետական հոգացության իմաստով, հիմա ես չեմ կարող չհիշել մեր սիրելի Կարեն Սերոպիչի և իր տիկնոջը, որոնք 4 անգամ նայեցին ներկայացումը։ Դա այն չէր, որ Հրաչ Հաղափարյանը կարող էր հրավիրել Կարեն Սերոպիչին, այլ ցանկությունն էր նրա տեսնել այդ ներկայացումը, շփվել Վիոլետա Գևորգյանին և դրանով իսկ կողքի իշխանավորներին ասել, որ կա թատրոն, պետք է գուրգուրել այդ թատրոնը, դրամատիկ թատրոնը։ Դեմիրճյանը իրոք միշտ մեծ տեղ է հատկացրել մեր մշակույթին և այսօր դրա շարունակությունն է Նորքում մեր սիրելի թաղապետ պարոն Մինասյանը։ Ես հուշում եմ, որ զանգ կա, եկեք զանգի պատասխանենք։ Խնդրեմ, ականջակալը վերցրեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞վ եմ ես հետ։ Կարծում եմ իմ ձայնը պիտի ճանաչեք։ Իհարկե, իհարկե, Ռաֆայել Քոթանջյան, բարի վերադարձ։ Շնորհակալ եմ։ Ինձ թվաց թե մնալու եք Միացյալ Նահանգներում միջև տարերը։ Չէ, դա բացառված է։ Պարոն Ղուշյան, նախբար երեկո ձեզ, բարի գալուստ։ Ես կարծում եմ, ելնելով մեր և ձեր ավանդույթներից, պարբերաբար ես հայտնում եմ ձեր էկրանում և նաև ձեր հաղորդաշարում։ Ես հիմա էլ ուզում եմ միջև ձեր հարցը, ձեր խոսքը կներեք, որ ընդհատում եմ, ասել, որ շաբաթօրը դուք մեր ծրագրի հյուրն եք։ Շնորհակալություն, եթե դուք կարողանաք հիմա, կարողանաք, եթե կամուրջ կազմել Յալտայի և Երևանի միջև, կարող է այդպես լինել։ Ինչ է, գնում եք Յալտայի։ Վաղը չէ, միսօր ես մեկնում եմ Յալտա նկարահանումների հրոշավանակի։ Երևի մեկ ամսից ամենաշուտով։ Այնպես որ մեր պայմանավորվածությունը կլինի, մանավանդ ես շատ բան ունեմ ձեզ ասելու և պատմելու, նաև ձեր մասին, որովհետև ձեր լուրը մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներն է հասնում, լավ արում հավիարք է, լավ այս դեպքում։ Բայց չեմ ուզում կորցնել առիթը նաև իմ սիրելի և հին բարեկամի, որի հետ միասին երևի թե մի 30 տարի առաջ մենք բեմում եղել ենք, եւ ենել Մոսկովյան բեմում, մի միջադեպով ես թարտմանեցի, թարտմանում էի, որ ասում են սինխրոն թարտմանությամբ իր ներկայացումը, եւ այնպես ստացվեց, երևի շատ լավ էի թարտմանում, չնայած ներկայացումն էլ արժեքավոր էր, որտեղ ոսկե մեդալի արժանացավ, բայց մարդիկ շփոթված ոսկե մեդալը կախեցին իմ դոշից, որ կողքից Արտաշես Հովանեսյանը սկսեց քաշել, ասում հանի դուր ինձ։ Այդպես էլ չհանեցիք, հա՞։ Չհանեցի, բայց ես կարծում եմ, որ ինքը երկար ժամանակ պիտի քենը պահեր, բայց պարզվեց, որ ոչ, որովհետև կյանքը երևի ճիշտ են ասում, այն ինչ որ պիտի լինի, պիտի լինի, և եղավ այնպես, որ մենք նորից հանդիպեցինք Երևանի դրամատիկական թատրոնում, և մի երկու ներկայացման համար ես իրեն խորին շնորհակալություն եմ այտնում, որտեղ դա լավ տարիների ներկայացումն է, հենց մեր մտին պատմությունը, նաև մեր թատրոնի լավագույն ներկայացումը։ Քիչ առաջ Դաշտադեմից հատված դիտեցի։ Իսկ Դաշտադեմի ներկայացումը, ես ասեմ, ինձ համար շատ տարօրինակ զգացողությունների առիթ տվեց։ Չգիտեմ, ժամանակը շատ ցուղ է, երկու խոսքով ասեմ։ Ասեք, ասեք։ Ուրեմն զարմանալի բան եղավ։ Դաշտադեմ ներկայացումը դեպնականաբար ես խաղում եմ հենց այն տարիներին, վառ տարիներին, որ միաժամանակ հասցնում էին նաև մեծ հյուրախաղերի դուրս գալ մեր Հայաստանի շրջանները։ Դե միշտ հյուրասիրություն կար, ներկայացումից հետո բնականաբար գիտեք ինչ պատվասիրությունը մեծ հայ ժողովրդի, բայց այդ օրերին մի խայտարակ բան սկսեց կատարվել։ Բախվում էին իրար մի 3-4 ընտանիք, չես պիտի մեր տուն տանեմ, Քոթանջյանին չես պիտի մեր տուն տա, ասում եմ ես որ տուն չտանեմ, մերս ինքնը չինչը։ Դե վերջ է, մեծ բախումներից հետո վերջի մի տուն, որ եկանք, մայրը անհապեր եկավ ինձ փաթացվեց, ասի մայրիկ ջան, լավ, գիտեմ, ինձ հարգում սիրում եք, բայց ինչի՞ եք անպայման ինձ ուզում տեսնել։ Ասեց, այ բալա ջան, ախր մեր գյուղում էլ քունը մանեց, քու կերպարիս էլ Գուրգեն Գասպարյանից միան մի հատ տական կար, եկավ, ասում բոլորին բան արեց, աքսորեց Սիբիր, ամենս բոլորը սպասում ենք, թե եպա գյորբա գյորը լնելու, ոնց ա մեռնելու դա, բայց ասում ապրեց մինչև 90 տարեկան, ինքը իր անկողնում մեռավ, մտածեցինք երևի աստված չկա, ոնց կարող ա տենց այդպիսի բան լինի։ Հետո որ նայեցինք ներկայացում, հաստացանք իր պատիժը իր մենակության մեջ էր։ Այո։ Եվ ես տիպական զգացողությունը ցավալի էր, այդ պահին զգում ես իհարկե հաճելի է, որ դու ինչ-որ տիպական կերպար ես ստեղծել, բայց հավատացեք, ահա որ հուզիչ էր, որ ամեն մի հայկական գյուղում 1-2 այդպիսի տական կար։ Եվ հիմա վերադառնալով մեր Արտաշես Հովհաննեսյանին, ասում եմ, նա շատ կարևոր, շատ սուրբ գործ արեց, ոչ միայն Դաշտադեմ ներկայացումներով, այլ նաև Հացի խնդիրը, մյուս ներկայացումներով, և կարող եմ այստեղ ասել, ինչպես ժամանակին Շիրազը, գիտեք, անուններ էր կպցնում, կարծում եմ այդ անուններից մեկը, որ հիմա իրան ասեմ, չի վիրավորի, որտեղ ի վերջո Պարուս Սևակին էր ասված, հիշում եք, ասեցի, մեկին ասում էր մի անուն Պարուս Սևակին, ասում էր Պարուս Սավակ, մի օր էր, որ Պարուրը վիրավորված, ասեց, Շիրազն, չի ես ինձ վիրավորում, չէ, որ ես պոետ եմ դարձել Նարեկացի կարդալով, Իսահակյան կարդալով, քո գործերը կարդալով, ասեց, չէ, Պարուջյան, մեղանչել գիտեր, չէ, Շիրազած, չէ, գիտես ինչ եմ ասում Սավակ, որ շան հոտարություն ես, ավճարկի հոտարություն, ժամանակը լավ ես զգում, կարող եմ ասել այդ
Նույն խոսքերը կարելի է վերագրել մեր Արտաշես Հովանեսյանին. Նա ահավոր ճիշտ զգացողություն ունի ժամանակի, ահավոր ճիշտ զգացողություն ունի նաև այսօրվա մեր կյանքի, մեր մտնոլորտի։ Զանգ կա, գիտեք, մի զանգ կա, եկեք փորձենք պատասխանել։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում հետ ենք մենք զրուցում եթերում։ Նոր Պերծի խմբագիր Վալերի Հարությունյան։ Շատ հաճելի է, պարոն Հարությունյան, ինչպես եք ձեզ զգում։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ձեզ շնորհավորել, այսպիսի հիանալի թատրոն ունեք։ Համլետ սիրելիս։ Այո։ Ես ուզում եմ իմ հարց տագնապը ուղղել Արտաշեսին, իմ բարեկամին։ Այո։ Եթե կարելի է։ Խնդրեմ։ Ուրեմն թատրոնի օրը երեք լուսավորում պայծառ ես։ Այո։ Այսօր մսսոտ ու հոգսաշատ։ Այո, այո։ Իսկ վաղը Ամա այսօր անտեսակ նույնժանն է մեզ շնչայղզանում, զարուլելի տապակապանություն, ամբովանդակ խուտուտով կորզված ծիծաղ մեր բակում ու ջերմուկում։ Այո։ Ուրիշ բար չեմ գտնում, արժեքների այլասերում։ Այո, այո։ Արտաշես, բարեկամս, քո կարծիքով ինչ պիտի անել, որ նորից անտանելի դառնա դահլիճի լռությունը և բեմեզնի լույսերը տոն լինեն բոլորի համար։ Հավատում ես, որ նորից ոգեկոչվի թատրոն կոչվող հրաշքը և թատրոնը նորից սրբավայր կլինի իր հոգիներ մաքրող հիացմունքով և լույս արարող ծեսերով։ Անպայման։ Շնորհակալություն, շնորհակալություն այդ հարցի համար։ Անպայման, պարոն Հարությունյան։ Ես ուզում եմ նաև այս հարցին ավելացնել, ընդհանրապես ձեր լավատեսությունը ինչից է գալիս և ինչպիսին եք տեսնում մեր թատրոնի վաղվա օրը։ Պարոն Հարությունյան, պարոն Ղուշյան, սիրելի լիտ, երևի քիչ կան իսկապես այդ հավատացյալները, ես հավատում եմ Խաչին, Քարին, Խաչին, Կրակին, Աստծուն և ճակատագրին, հավատում եմ ապագա փոփոխություններին, հավատացյալի զգացողությամբ եկել եմ հասել եմ այսօրվան, և չեմ հավատում պարոն Վալերի, որ պարոն Հարությունյան, որ այսպես կմնա, չի մնա այսպես, փոխվի, հունական դեմոկրատիայից հետո եկավ հռոմեական դեմոկրատիան, էժան ծիծաղները կգան կգնան, կկծնվի այն բեմադրիչը, կծնվի այն արվեստագետը, ես ինձ բան չեմ ասում դեռ, որը կգնա մեր սիրելի վարպետների, Վարդան Աճեմյանի, Արմեն Գուլակյանի, այդ մեծ ռեժիսորների ճանապարով, ու այդ էժան ծիծաղից կհրաժարվի ժողովուրդը, հիմա պայմանն են թելադրում երևի, վիճակ չի, շնորհակալություն եմ ուզում հայտնեմ բոլորին, նաև ծնողներին, որ այս դժվար պայմաններում հազիվ օրահացի հայթայթելով չեն խնայում իրենց 250-200 դրամը տալու, որ երեխային կապեն արվեստին։ Դուք պետք է տեսնեք, սիրելի Ղուշյան, այդ երեխաներին, այդ աչքերը, միայն այդ աչքերը ինձ տալիս է ուժ, հնարավորություն, որ ես ստեղծագործեմ, շարունակեմ իմ գործունեությունը։ Շուտով մեր երեխաների դատին կհասնենք, ինչպես արդեն մենք սկզբից իմացանք, շատ երաժշտական մի մյուզիկլ ներկայացում եմ արել, Խնկո Ապոր ՄՄԿ-ների ժողովը գործի հիմա վրա, Սովե Մկստան, հեղինակ Արմեն Սանթրոսյան։ Կարծում եմ, որ բարձր գնահատական կստանա թատրոնը, նորից ծափողություններ և ճակատս բաց կարող եմ մտնել յուրաքանչյուր դպրոց, յուրաքանչյուր մանկապարտեզ, մինչև որ կգա լավ օրը, գեղեցիկ օրը, որ իմ մոտ կհրավիրեմ, ի դեպ ես բերել եմ մի հրավիրատոմս ձեզ, ներողություն։ Կարող եք հանգիստ չտապել։ Ահա, սիրելի Համլետ Ղուշյան, նոր թաղապետարանի նոր երիտասարդական թատրոնը, ուրախ կլինի ձեզ և ձեր ստեղծագործական խմբին տեսնելու իր բոլոր ներկայացումներին թատրոնի գեղարվեստական ղեկավար Արտաշես Հովանեսյան։ Սա ես ձեզ տալիս եմ 20% զեղչով, 5-ից 20%, և կարծում եմ, որ սրանով ձեր ցանկացած ժամանակ կարող եք հաջողել։ Հասկացա, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք այսօր մեր ծրագրի հյուրն եք, ուրախ եմ ձեր լավատեսության համար, ուրախ եմ, որ ձեր կոլեկտիվը, չնայած այս վերջին 10 տարիների բոլոր դժվարություններին, կարողացավ գոյատևել, իհարկե շնորհակալություն նաև պարոն Մինասյանին, բոլոր նրանց, ովքեր օգնության ձեռք մեկնեցին, և կարծում եմ, որ մեր համագործակցությունն էլ ձեզ հետ կշարունակվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ստեսություն։ Ստեսություն։ Հովանեսյան, ստեսություն։ Շնորհակալություն։